քաղաքական դիրքորոշման մեջ բան չփոխոր ավելի հիմնավոր դարձավ այդ դիրքորոշումը մարդկային կամ որովհետև ես օրինակ չէի մտածի Արմեն Սարգսյանը լինելով այդքան փորձառու եւ այդպիսի կենսագրության տեր նախագահի տեխնացուի կարգավիճակում ազգային ժողովի ամբիոնից հանդես կգա այդպիսի խեղճ եւ տխուր եւ ընդհանրապես մեծ հաշվով որևէ էներգիա չպարունակող տեքստով եւ երկրորդը եւ ես կարծում եմ որ դա կապված է այն ինչպես ես ասացի այն բանի թակարդի հետ որի մեջ նրան դրել է Սերժ Սարգսյանը Պարոն Փաշինյան անակնկալներ դերբցան արձակներում սպասում եք Ոչ չեմ սպասում Ես կարծում, գիտեք, տեսեք, ես ինչի մասին ենք, ինչի մասին ենք խոսում։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը այն վիճակում է, որ փոփոխություններ պետք է սպասենք ցանկացած պահի, որովհետև բայց մենք պետք է արձանագրենք մի բան, որ այդ փոփոխությունները ցանկացած պահի կարող են տեղի ունենալ, եթե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ի վերջո կայացնի այդ որոշումը, չի կարող առանց ժողովրդի որոշման լինել որևէ փոփոխություն։ Եվ մենք հասկանում ենք նաև, որ այնպես չի, որ ժողովրդի որոշումը, այսպես ասած, ինքնակազմակերպման արդյունքում պետք է տեղի ունենա, մենք մեր գործունեությամբ փորձում ենք առավելագույնս նպաստել դրան։ Պարոն Փաշինյան, այս անգամ ինչ որ միջոցներ ձեռնարկել եք, որ նախորդ անգամվա այդ անակնկալ, որ չեք քվեարկել, բայց ստացվեց քվեարկել եք, որ այս ամենը տեղի չունենա, պատմությունը չկրկնվի։ Դե ի՞նչ միջոցներ, ես կարծում եմ, որևէ միջոց ձեռնարկելու այդ առումով անհրաժեշտություն չունենք մեր մասով, իսկ այնտեղ հիմա, քանի որ քվեաթերթիկները տեսեք, մեկն ալինելու, այդ նախկին սխեման չեմ կարծում, թե հնարավոր է, այսինքն նախկին ինչի արդյունքում ա տեղի ունեցել, որ հինք նախ շատ են քվեաթերթիկները, բոլորը միաժամանակ բոլորը հաշվել են, այսինքն հիմա մեկ կամ երկու օքի հաշվելու է, մյուսները պետք է նայեն, վերահսկեն, այն ժամանակ ոչ մեկ չի վերահսկել, որովհետև ասել են շատ է, բոլորը հաշվել են, վերահսկեն, կարծում եք, կարծում եմ, այո, որովհետև մի քվեաթերթիկ, եւ բացառում եք, որ էլի ձեզ կհաշվեն կողմ քվեարկածների մեջ, այո, իհարկե բացառում եմ, որովհետև մեր խմբակցությունը որոշում է կայացրել, որ դեմ է քվեարկելու եւ Հրաշ Թովմասյանին եւ Արմեն Սարգսյանին.